Բարև ձեզ։ Այս վիդեոն տարածեք։ Ուրեմն հերթական կոռուպցիան եմ բացահայտում Երևանի քաղաքապետարանի կողմից։ Հենա էսի կամազա, որը Երևանից դուրս եկավ Սայատնովա Աբովյան փողոցից։ Ահա։ Էսի Երևանի, որը Երևանի քաղաքապետարանը բարեկարգում է, այս տոմետներն է, այն որ այդքան ասում եմ, գողանում են, մեր պետական գույքը դուրս են գերում, դիտարը սեփականություն չէ, սահմանազատված կլինի տարածքը, սպասեք, հո, սահմանազատված կլինի տարածքը, նոր չես թողի, այն կո գնա, պետական գույքը ստեյակ ուզենամ կմտնեմ, այ քեզի բան, ուրեմն, ժողովուրդ ջան, բաս թող, ուրեմն, տեսեք, հեսա ավտոմեքենայի համարը, պետական, հա? Հոտը պետական գույքն է։ Ուրեմն տեսեք, ժողովուրդ ջան, Երևանի քաղաքապետարանը ոնց է, լավ գույքը, այսենց դուրս են գրում, տեսեք, սա 50 տարեկան, 50 տարուց ավել ծալիկներն է, որը շատ լավ որակի է, իրանք բերում դուրս են գրում, ծախում են, այսենց բերում են սիրուն, սա պայստավորում են, տեսնում եք ինչ են արել, շատ սիրուն, ես, էսի, սախ եզրակարերն է, սա սախ ամեն ինչը, սա պետությունինն է, էսի պիտի պետության մոտ լիներ, տեսնում եք ժողովուրդ ջան, տոմետները ոնց են սիրում, ինչ խնամքով, ոնց են պահպանում հետագա, չգիտեմ, օգտագործելու, ծախելու համար, երբ որ սա պիտի Երևանում լիներ, բայց Տիգրան Ավինյանը իր չեղած հալով այսենց վրի ստանում են, այսինքն ինքը շատ լավ էլ տեղյակ է։ Ահա։ Էսի ես չգիտեմ, ինչ լիճա, հիմա տեսեք, մնացածն եմ ցույց տալի։ Էսում նա, կարողա Տիգրան Ավինյանին նա, կարողա Տիգրան Ավինյանի տարածքն է։ Հետ արի մի հատ ասում։ Բաս չգորնես բրի։ Դե չգորնես բրի։ Մտելես ինձ հետ։ Չգորնես։ Քթեյան էտի մի հատ էլ արա էտի։ Ինչ գործում ես մտելես։ Սեփականը չի։ Անջատած տվել։ Սեփական չի ասի։ Այստեղ։ Պատասխանես, դատվելու եք, սաղդ կդատվելու ես։ Դատվելու ես։ Կդատվես, արա, դատվելու ես։ Դատվե, երկուսը դատվելու է։ Այսօր չէ, երկու տարուց հետո է դատվել, գնա ասում եմ։ Բայ, այդ քֆուն էդ համ պատասխան ես տալու։ Դու տես ինչ ես է, դատվելու ես։ Գնա քու։ Դավայ էլ արս դուց։ Պետության բանեն է գողացուն, գողանու։ Տեսեք ժողովուրդ ջան, կացինով հարցակվումա, տեսեք, կացինով հարցակվումա, տարածքը սահմանազատված չի, դարպաս սահմանազատված գոտի չկա, ի վրա մահափորձ են կատարում, տեսեք, նոր, այսենց, պետության գույքը, տեսեք, բորձուրներից բռնած բան, սաղ բերը շարել է, էսի որը մերնա, հեսա դու տես ինչ եմ անելու ես քեզի, նայեք, պետական գույքի ինչ են անում, ըհը, տեսեք, պետական գույք է էսի, պետական գույք է, բերել են Երևանից դուրս, այսենց սահմանազատել են։ Ընկեր, տարածքը սահմանազատված կլինի, արգելող նշան կլինի, սահմանազատված չի, ես չգիտեմ էտի որտեղ է։ Լայվ է, ես քեզ ասում եմ, էսի մեզի շատ մարդ են նայում։ Հենանայ, շներին բացում։ Նա, լսի ինչ եմ ասում քեզի մեզ։ Ասա։ Անջատի, ես քեզ հեսա սեփականության ցույց եմ տալի։ Ու դու հեռանում ես իմ պարածքից։ Ո՞նց ճիշտ դու։ Ասա էսի սեփականը ցույց չեմ տալի։ Մի խոսքով։ Ժողովուրդ ջան, հենա, վրես մահափորձ է կատարում։ Հենա, կացինը վեկալել է, մահափորձի։ Դե գնա քո։ Լայվի մեջ է։ Այն տեսեք տոմետով։ Տեսեք, գողություն է էսի, որտեղ Երևանի գույքն է այսպես բերել է։ Հենա, օրո, հոլանդը իշքոնը հոլանդը կա։ Օրո։ Բլեն այ բորձուրներ։ Հրապե գժիտներ հաճելեմ։ Ո՞ նախարարին տանք։ Էլա, ո՞ն նախարարին տանք։ Ավագենի արա, ինչ ես։ Հենա այն մարդը ասում է, իրը կլիրը տանենք նախարարի բերանը։ Օքեյ, կտանես կտա։
Poți vor aseți. Hoke ca duel, hoke ca hivant ce. Apes, ies că ce. Tu ești tine. Înghe, spasi hale. Mihan stuț. Ara heți mama telesim talas du. Nai că ișcan tomet ne ca. Talas că samanazatvas călni. Chica de vereva chica. Apes în ce suzum inzanis? Gena pasta tot be. Pe ce studiez imanam? Nici imanam. Șarri ne mană du, e gutnes bere, mesi tome te hizbere. E tome te hizbere. Ha! Sarina! Ape zangelul e pasi arde nagrume, hele! Gere to! Ape datvelul e sare! Arcica, mec patas, am câtan curent chiar aici. Mimă te imtarat, mi s-ar fi marcat Hansa Gurt! Ape, tarat că ți-a manazat vascălini, chimana vor te raduce la rașemga! To, asume! To, tarat ți-a încapat, mi-e ce mă te, tanat mi-e ce mă te, ce? Pat starat ca e cel mătele! Unde ce care li gânar? Arat! Arat de ce mai are cune, mai cu... Arte! Ba, ies cu... Ara, Mihoscov. Urmă, Georgian. Tigran Avinyani găxavoru țamp. Tigran Avinyani găxavoru țamp, hena, zencen benum. Hena, vedeți, benum zenca benum cașum. Tesec, ես կորուպտ չեմ բացահայտել, ոչ է պետական գույքը բանանը, վերես զենքով, հեսա զենքով, բերում զենքով ինչը կրակում են, կացին է հանում. Ահեն, այդ էլ, ահեն, այն էլ Էմի Սավտոյի համարն է նա, չի երևում, սա մոտի գնա, չէ, Ջոր ջան, տեսեք, եզրաքարերով բան, տարածքը սահմանազատ աշի, մասնավոր սեփական տարածքը չի գտնվում սա։ Գնաք ու բերանը։ Ցանկապատ չկա հանրային տարածքը։ Մտնում ցույց եմ տալի։ Պետական հենա։ Հենա տոմետներով, պադոներով այս էս պետական գույքը։ Այս էս Երևանը քանդում են, բերում են էս ինչ որ X տեղը պայստավորում են։ Ահա տեսեք մեր Երևանի տոմետներն է, ահա տեսեք սա դասը, տեսեք մեզ մի նկարի տարածքը նկարում, շո օքեյ, ահա տեսեք մեզ մի նկարի տարածքը նկարում, չես Երևանի մեջը, նայեք Ժողովուրդ ջան, էսի որ Երևանը պիտի ելնի վերել են, շատ սիրուն շատ լավ սենց վերը դերել են, հենա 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 դե ճուստը տղա Հենա զենք ենք հաշում վրես, լավ, չէ ասում, ասում է նախարարը ծծի, դե թո նախարարում նախարարի ետ, դե թո գնը նախարարը կանչում են, հեսա, պետական գույքը, այս ենց բերում են, սես տենրում են, այս է մեր իշխանությունը, որ ոչ ոք ոչ իվան չի կարում անել, տոմետներով է կալոն են սարքի, տեսեք, այս Երևանի Տոմետն են այդ, որ կռիվ էի տալի, ծիծեռնակա բերդի և այլն, այսինց պադոններով Երևանից գողանում են, այսինց ես այդքան գրեցի, այդքան դիմումներ եմ գրում, ոչ ոքի վեճին չի, այս էլ է Տավտոյի համարն են նա, մարդիկ զենք են քաշում վրես, կացինով հարցակվում են, Հոր ասմեն, ով կակի, ով գնա սանատորյա։ Մենա, ժողջան, պետական գույքնը, սա պիտի կաղաքապետանի մոտըն էլ, բս շիք։ Այսի մենք պիտի, այդ է համար, ժողջան, դուք հարկ եք մուծում, դուք ժողովուրդ հարկ եք մուծում, որ ձեզի խապեն, ձեզի շպրտեն, ձեզի կցեն, բերեն են բետոնի տոմետները դնեն, որ ամեն տարի փող դուրս գրեն։ Այն դեպքում, երբ որ լավ տոմետները, լավ տոմետը, որ 50 տարի, 60 տարի ծառայելա և մի հետքան էլ ծառայելու է, տանում են, իրանց տեսնում եք, ինչ ճոխ լավ տեղա։ Իրանց համաստ են բարեկարգը, որտև երևանցիները ժողովուրդը արժանի չի դրան, որտև ղեկավարությունը այդ կարծիքի է եզահագման եք է, որտև այսքանի բարձաձայնելուց հետո իրանք պիտի այս հարցը շուտ կարգավորեն, բայց չէ, քանի որ կա ֆուֆլո,
mart քաղաքապետը որ իրան հրճակե այսենց ժողովրդի գույքը գողանում է Եսան ուրիշ բացատրություն չի կարալնի, ժողովուրդ, ուրիշ սան բացատրություն չի կարալնի, եթե ես Արտուր Չախոյանը բլոգեր լինելով նման բաներ եմ բացահայտում, ոստիկանությունը, ՀԱԾ-ն, քաղաքապետարանի վերահսկողությունը, այս ամենի մասին տեղյակ եմ, տեսեք ժողովուրդ ջան, Մարդ կա կարա ասի էսի ֆեյքա, ֆոտոմոնտաժը, լկտի սուտա, քաղաքական պատվերա։ Ես ոչ Նիկոլ Փաշինյանի հրաժարականն եմ ուզում, ոչ մեղադրում եմ, ես իմ Երևանի գույքն ա հետաքրքիր, Ախմեդ ջան, ես էլ հանրային ասում եմ, տեսեք, ընդուց եկա, տեսեք, սաղ տարածքը տոմետ ա լցած, տեսեք, խայտար, լկտի սուտա, ֆեյքա, Ֆեյքը ովը եթե ստելնի Ահավինյանն է, որ ձմեռը աղացան է, սաղ փոսանք է, հնայք ժողովուրդ ջան, սաղ եզրաքարերա է, հնայք, բորձուր, տոմետ, հնայք, էսանց, այսենց էլ աջապնյակի 11,000 կծամետր տոմետներն էին տարե, այ էսա, մեր երկրի ղեկավարության, հա, էսա, անգործություն, կոռուպցիա, որ արդեն այդ կոռուպցիաները բլոգերներն են բացահայտում, այն պորտաբույծ պաշտոնյաները, ովքեր պարգևա վճարներ են ստանում, գալստուկ են կապում, իրանք ոչ մի բան չեն անում, նստարանները, Տիգրան Ավինյան ասում է, դե մենք ենք, մենք գիտենք, տեղյակ ենք, բա որ դուք տեղյակ էր, բախի մի հատ չգնացի, չստուգեցի, ժողովուրդ ջան, ի՞նչ ասեմ, այսքանով ես ավարտում եմ, ի՞նչ ասեմ, մենակ կարա մի բան ասեմ, այն կացինով մարդը, ով որ ին վրա կացին ու զենք է նոր քաշում, ոնց որ ինքը ասես, նախարարը ծծի իրա էնի, էլա, իշկան նախարարկա ծծեք իրա էն մի խոսքով են ոտի մեջտեղի հատվածը, որտեղ ինքն ա ձեզ ասում ու լավ անում, որտեղ նախարար գոյություն չունի, եթե նախարար լիներ, հակառակ պատկերը պետք ա լիներ, ինքը պիտի նախարարինը ծծեր, բայց չէ, նախարարն ա ծծելու, որտեղ ծծող են սա, ժողովուրդ ջան, ի՞նչ ասեմ, բարկացած եմ, զայրացած եմ, մի փոքր էմոցիաներից տվեցի, բայց դե չեմ կարող, որտեղ արդեն քանի ամիս ա, խոսում եմ, ազգային ժողովում եմ սա մասին խոսում, ամեն տեղ եմ խոսում, հանրային, տարբեր լրատվականը, ոչ ոքին, ոչ ոքին, ոչ մի բան չի հետաքրքրում, այս էս կոռուպցիան օրը ցերեկով ուրիշ ձևի չի լինում, պոզով պոչով, կոռուպցիան այ հենց սենց ա լինում, որ մարդիկ կացինով օրը ցերեկով, տեսեք, տարածքը նույնիսկ սահմանազատած չի, ես սեփական տարածք չեմ մտել, նախարարներին քֆուր են տալի, եթե քֆուր են տալի, լավ են անում, ուրեմն նախարարներին էտի հասնում ա, ի՞նչ ասեմ ժողովուրդ ջան, ու ին վրա շինցու մահափորձ արեցին, հիշում եք, ին տան շքամուտքի մոտ, որ երեք հոգով դանակներով եկել են կյանքը սխլեին, վրես մահափորձ են անում, և հիմա երկրորդ հերթականն էր տեղի ունենում, մի գուցե լայվը միացած չլինե, արդեն մահափորձը տեղի կունենա, ի՞նչ ասեմ, այսա մեր երկրի, մեր անգործության, որ մենք ոչ ոստիկանություն ունենք, ոչ մի պատկան մարմին աշխատող չունենք, այսա, այսքանով ես